Բարձր զեզբարեկամներ, հրապարակը շարունակում է իր աշխատանքները։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Gelap International կազմակերպության հայստանյան գրասենյակի ղեկավար Արամ Նավասարձյանին։ Բարույձեզ, պարոն Նավասարձյան, շնորհակալ եմ ներհավերն ընդունելու համար։ Պարոն Նավասարձյան, Եարքե ինչպես տեսնում ենք նախընտրական քարոզարշավը մտել է լիարժեք իր իրագունքների մեջ հաշված օրեր են մնացել ընտրություններին եւ բնականաբար դուք արդեն իսկ պետք է ունենակ այն մտաւոր պատկերը ընտրությունների մասշտակիցների կամ քաղաքական կուսակցությունների ընդրողների որքանով էկ հիմնավոր կամ հնարավոր համարում այդ հարցումների թվերի հավանականությունը Ես ուզում եմ ասել, որ օրեցօր մեր կյանքում, մեր երկրում իրավիճակը փոխվում եւ այդ իրավիճակը հնարավոր է որ ազդի քաղաքացիների եւ կարծիքի եւ դրամատրութիան փոփոխության վրա։ Ա, Ես կփորձեմ համաձայնել Ձեր վերջի այդ նաեւ ֆրազայի հետ, որ Հայաստանի Հանրապետությունը օրեցօր փոխվում է իրավիճակը։ Եվ այո, այդ օրից որ փոփո հայ իրավիճակը ազդում է նաև մեր ընտողների դրամատվությունների վրա։ Ազդում է այն դրամատվության վրա, արцоգն են գնալու են, ընդտեղամասը է թե չեն գնալու։ Ազդում է նաև թե ում իր են իրենց ցայնը նախապես կանխորոշել այ մտածածին, հա, տալու կամ մտկա փող լինելու։ Այդ բոլոր բոլոր ազդակներն են, որոնք կարող են ազդել եւ դրամատվությունների վրա եւ ասենք նաև վերջնական արդյունքների վրա։ Ահա քանի որ մեր այս ընթացիկս քարոզարշավը տևելու է ընդամենը 12 օր եւ ունենք մասնակից 26 հուսալուստությունների դաշինքներ, որը ես նաեւ այն ժամանակ ասում եմ որ մեծ քանակությունը մասնակիցների բերելու է մեծ աղմուկի եւ ըստ երևույթի այդ աղմուկը եւս հանգարելու է փոքր հուսալուստությունների և մենք ակ ăկան, ականատես են գնելու արաբելագույնը 4-5 կուսակցությունների քարոզարշավի։ Մնացածի քարոզարշավը ես դերույթի կորելու է եւ նաեւ խังարելու է որոշչապով։ իրենց Եվ իրենցը խังարել եւ այդ հիմնական 4-5 ուժերին է խังարելու։ Խังարելու են արմով, որ քաղաքացին ստիպած է դնելու դասել 26 տարբեր մեսիջներ, տարբեր ծրագրեր, բայց մենք հաշվում ենք, որ ընդհանրությունը 4-ի եւ 5-ի միջեւ Ահա եթե անդրադառնանք մեր աշխատանքին եւ որքանով նրանք կա համապատասխանեն հա արդյունքներին։ Իհարկե մենքանում ենք հնարավորինս են, որպեսի այդ արդյունքները, որը որ մենք գրանցում ենք, լինեն ճշգրիտ եւ հույս ունենք, որ նրանք կհամապատասխանեն վերջնական արդյունքին, հա, որովհետեւ եթե, եթե սալիներ սովորական կարձաշա, որով տեվում է գրեթե մեկ ամիս, եւ մենք մոտավորապես այդ. 90% այդ քառօրաշավի անցնելուց հետո իրականացնենք հարցում եւ ներկայացնենք այդ տվյալները կնեն առավել ճշգրիտ, հա, վերջնարցունքի հետ։ Քանի հիմա, երբ մենք իրականացնելու ենք, օրինակ, մամը ասեմ, մենք իրականացնում ենք հարցումներ եւ իրականացնում ենք հարցում այս շփոթ վակ ավարտենք ուրփատորը կհրաապարակենք եւ նաեւ ունենք նմարապետի հրաապարակում նախատեսած մի շփոթվա համար։ Բայց ամսի 18-ին հրաապարակող տվյալները այս դերևույթի ներկայացնելու են ար ամսի 14-ը եղած падկերը, որովհետեւ դե մենք 14, 15, 16-ին <դյայան> ունենայինք հաշուններ, հա? Եվ մնացած լինել է մշակում եւ ներկայացում, այսինքն 14-ի, եթե նայում եք 14-ի տվյալներին լինելու, այսինքն ընդհանրվում է, որ մենք Խարաշովի 50 50%-ի կտրվածքով ներկայացնում ենք падկեր, որ վերջում դինելու է այսպես, բայց դուք հասկանում եք, 90%-ի ավարտին ներկасն արդյունքների եւ 50% -ի ավարտին ներկасն պատկերը կարող է որոշակի մի փոքր ավելի քիչ համապատասխալ վերջնական արդյունքներին, բայց սա այն է, ինչ որ մենք ունենք, դա այդ այսպես իրավիճակ է դրված է ընդունությունների եւ օրենսդրությամբ եւ մենք ստիպած ենք այդպես աշխատել։ Բայց եւ ասում եմ, անգամ այդ տվյալների, անգամ եթե լինի որոշակի շեղումներ, հա վերջնական հարցերից ես չեմ կարծում որ կարդինալ կարող են տարբերվել մեր կոմի ձրաբարակված թվերը։ Այս շեղումները 90% են, ասում ենք 60%-ը։ Շատ տարբեր է։ Հիմա չեմ կարող ասել, նաмановան, նաмановան այս մեր իրավիճակում։ Մենք տեսնում ենք թե ինչ ինչ-ինչ թեր քարոզաշավ ունենք հիմնական մրցակիցների մեջ, հա։ Եվ մենք հասկանում ենք, որ նա այդ այդ քարոզաշավը դա նաև դառնում է ինչ-որ ձևով ինտերակտիվ բառացիովին 3 մենք տեսանք 2 3 հա փոխ պատասխաններ կարզաշավի ընթացքում, հա։ Մի տեխնացույի հնչեցածը արդեն 2 ժամ հետո արձագանքում էր մյուս տեխնացույկումս եւ հակադարձում էր, այսինքն սա բավականին ու յուրօրինակ իր իր բնույթով կարզաշավը շատ ակտիվ եւ շատ շատ տեղ։ Հետևաբար, հիմա ես ասեմ մենք կարող ենք սփխալվել 1-2% մի փոքր կար, կարծում եմ իմ գոմից կլինի սփխալ, հա, բայց ընդհանուր դինամիկան եւ ընդհանուր պատկերը, որը որ մենք տանք, թե ովքեր են առաջատարը, ովքեր են երկրորդ, երրորդ, չորրդը, երկրոր, կարծում եմ չի կարող փոփոխվել։ Կարող են մի փոքր տոկոսներ դնել բարձր կամ ցածը, բայց ընդհանուր պատկերը չի կարող փոփոխվել։ Պարոն Նավասարյան, ձեր գրասենյակը հետաքրի ծուսանիշը արྩանագրել հատկապես Հայաստանի արջի ծառած ամենասուր խնդիրների հարցադրման ժամանակ հատկապես անվտանգության, խաղաղության, պահպանման եւ ճարտարապետության առումով։ Որքան ես գիտեմ, 32% գրեթե այդ հարցները ճարտարապետ այդ շեմը չեն դերազանցել, որը ըստ իս ցածր տոկոս է։ Եթե վերաբերում է խնդիրը երկրի սահմաններին, խաղաղության անվտանգությունը ցույց է տում, թե շատ ավելի պետք է լինի, քան 32%։ տոքոսը. Եվ Զարմանալիորեն, կարծես թե այս իրավիճակում, այո, ավելի կարևորելով երկրի անվտանգության հարցը, 0.0%-ին կամ 0-ին մոտ է առողջապահության հարցը, մասնավորապես կորոնավիրուսը։ Եվ ինչով է պայմանավորված այսօր հաղթեց բնականաբար պետք է անվտանգության խնդիրները հաղթեն կորոնավիրուսին, բայց չէ որ երկում դեռ կորոնավիրուսը չի վերացել։ Շնորհակալություն հարցի համար։ Այս դուք ճիշտ եք ասում, կորոնավիրուսի խնդիրը իհարկե շատ կարևոր է, բայց կան մի շարք ծիուրաներ, հա, նաև մասլույի հայտուն ծիուրանք, որ առաջի տեղում, դա ինքնապաշտպանության, հա, Այդ, է, աբար, կա, քա, կա այդ խնդիրը հետեւաբար երբ որ կա կա արկա է այդ խնդիրը մնացած բոլոր հարցերը դառնում են երկրորդական եւ երրորդական եւ չորրորդական եւ հինգերորդական նրանով չի կարելի պայմանավորվել որ կորոնավիրուսի խնդիրը ալիևս խնդիր չի բայց ձերքում շատ 30 գրեթե տոկոսով ասել նա անվտանգության խնդիրը իրականում 30% է չի այդ պատասխանին հնարավորություն կար տալ մի քանի պատասխան այսինքն ե հենց շումենիեվ անվտանգության խնդիրը եւ սահմանների խնդիրը եւ ասենք մեր ա, բանակի ուժեղացման խնդիրը եթե ընդհանուր արդյունքն նայում ենք անվտանգությանը վերաբերող խնդիրներն իշվել են ավելի քան 70-80% այսպես ինքը այնտեղ է ուշադրի նայեք այդ մի շի ցուցանիշներն եւ այնտեղ գրված է որ մի քանի պատասխան կարող են տալ մեր հարցվողները իսկ իշը վերաբերվում այլ հարցերին այլ հարցերին կվերադառնան երբ խու որ Հայաստանում դեռ շուտ լինի անվտանգն, անվտանգ իրավիճակ։ Եվ այնու որում ասեմ, դա երկրորդ արդեն հարցումն է իրականացնում ադրեբյոջնական զինված ուժերի ներխujումից հետո, եւ երկու շրջափորում էլ հարցումների առաջնայինն ել է այդ քննիները, անվտանգության հասարակաների խնդիրներ, այսինքն անվտանգային խնդիրներն են։ Առաջնայինը մեր հասարակության Որքան % է կազմել։ Հանրելը 78% -ը ընդհանուր առմամբ նշել են, որ այսցանկ են ամենակարևոր խնդիրները Հայաստանի առջև կանգնած։ Դա այլ հասկանալի է։ Մենք հարցում չանենք, կարծում եմ և դուք եւ մեր բոլոր ցանցերը դրա մասին խոսում են եւ գիտա ուսան, իսկ այս 32%-ը դա ի՞նչ թիվ է, ի՞նչ ցանցերն են։ Դա ասես, ես եթե վերջին թվալները ծեզ ասեմ, հա, եթե վերջի հաշվան թվալները ասեմ, ո՞ր կարծիքով որոնք են ներկայpaին Հայաստանի ՀարավԱրևելյան աթրիեվ կանգնած ամենասուր խնդիրները, որոնք առաշտերտ ուշադրության են, որ ուշադրություն են պահանջում եւ այսպես ամոթանգային խնդիրները 27.2%-տան շեմ։ Սահմանի հստակեցման քանդիները 25.8%-տան շեմ։ Գերիների վերադարձ 20%, խաղաղություն 18.8%, հա։ Այսինքն, եթե տեսակ այդ ա, ընդհանուր գումարը այդ պատասխանների Գերազանցումա։ Այնքան ու գումարը։ Բայց մի մարդ կարող է ձևակերպի այդ ամատանային խնդիրը որպես սահմանային խնդիր։ Մենք ուրիշը կարող խաղացակ խնդիրը ձևակերպի, 3-րդը կարող ամատանային խնդրի ձևակերպել։ Դե, դա մոռանում ենք։ Այո։ Չենք սահմանափակել մեր քաղաքացիներին իրենց արդեն արտահայտման մեջ եւ պատասխանները ընդունելով ներկայացել ենք բոլոր այդ հնարավոր պատասխանները։ Հետևաբար պետք ենք ասել, որ 27% դա միայն մտահոգված առանց դանկային դը կանըս ծեվակերում սա, որը սահմանային խնդիր է հետեւաբար կարդալ այս տվյալները պետք է հետեւալ ձեւը մեր հասարակությունը այսօր խորը հիասթափություն է ապրում եւ ձեր հարցումներից ելնելով հետաքրքիր պատկեր եկ արցանագրել որ եթե առաջիկա գիրակի օրը լինեն ընտրություններ որ քաղաքական ուժին կտայեք ձեր ցայնը եւ Կարծես թե 57%-ը միանշանակ պատրաստ է մասնակցել ընտրություններին։ Ինչ է կարծում։ Միգուցե ընտրությունների միջոցով հանրությունը ուզում է իրավիճակ փոխել կամ նոր իշխանություն ձևավորել։ Սա է պատճառը։ Կարծում եմ այն իրականությունը, որ մենք արդեն գնում ենք արդեն ընտրությունների են, դա նաև արձանագրվել է, այսինքն մեր քաղաքացիները 57%-ը հստակացլեմ որ գնալեն։ Դա բացի ցանից չէ ասես։ Դու կարծում ես, եթե հայմատենք անցած լուսների հետ որոշչապո բարձր է, ես կոչ կանեմ այլ ավելի բարձր մասնակցությունն է ընդունումներին, որբեսի բոլոր քաղաքացիները գրեթե կարենան իրենց քարտիկը արտահայտել, ես չեմ ասում ում գնան ընտրեն, դա իրենց անձնական գործն է, բայց այն որ պետք է խթանեն, որոնք դա բոլոր ուժերը պետք է խթանեն, որպեսզի մեր քաղաքացիները ակտիվն են եւ իրենց ձայնը տան այս կամային ուժին, դա նորմալ երևույթ է եւ ես չեմ կարծում, որ ինչ որ արտառոց ցանի շա դա։ Մթակառակես կարծում եմ, որ դա հաշիվի ժավջեքում ցածր ցույցանիշ հետաքրքիր է իմանալ նաև այն հարցման մասին, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պատրաստվում է նոր փաստաթուղթ ստորագրել, այ ինչպես են արձագանքել մեր քաղաքացիները այդ հարցադրմանը։ Ահա նա, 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 նախ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը բացահայտումից հետո Խոստովանեց, որ այդտիպի փաստաթուղթ կա եւ այ գառավարության իստին հաստատական ասեց, որ քանի որ 100%-ով համապատասխանում է այգական շահերի, երկրի շահերին, այո, պետության շահերին, համապատասխանում է այդ ինֆորմացիա, այդ փաստաթուղթը ծորագրել։ Ա հաշվի առնով այդ հանգամանքը մենք հարցրեցինք մեր քաղաքացիներին, ի՞նչ պետք է արվի այդ փաստաթղթի հետ, և մոտ եվրոսո 10%-ը ասել էին, որ պետք է դրվի հանրային քննարկման, անպայման, մոտ 31%-ը նշել էին, որ պետք է դրվի քննարկման մասնակիցների շրջանակներում, և միայն 5%-ն են ասել, որ Այո, Նիկոլ Փաշինյանը կարող է միանձնյա առանց քննարկելու ծորակի այս փաստաթուղթը։ Իսկ վստահություն, 5%-ի վստահություն ներմի այո, չեմ ուզում հիմա դա քարոզել, որպես վստահություն։ Այո, այո, այո։ Այո, վստահություն, բայց այս միգուցե կան մարտի գորենք վստահում է Նիկոլ Փաշինյանին, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ այդ փաստաթուղթը պետք է մասնակետների կողմից քննարկվի, որովհետև ես չեմ կարծում, որ մեկ մարտ կարող է ամենագետ լինել։ Անկախ նայած նայս կարծում եթե ជី կարծում կետը Obrador-ի քի կարևոր փաստաթուղթեր առանջաժեն եւ պարտադիր, որպեսզի քննարկեն մեր հանրության եւ մասնակիցների հետ։ Ա պարոն havasardzian, եթե այս իրաքի լիներ ընտրություններ, իվերջո մեր հանրությունը որ քաղաքական ուժեր տալու իր ձայնը եւ իմ ուսումնասիրություններից կամ հետեվելով ձեր գրասենյակի հարցումներին, ես հասկացա, որ հիմնական պայքարը ընդնանում է կամ ընդանալու է երկու քաղաքական ուժերի միջեվ։ Լուրիսկ կկնեմ մենք բացահայտում չենք արել անկամ մինչեվ քարոզարշավը միջև ընտրությունները հայտարարվել դա ո՞րպես որ երկու հիմնական պայքարող ուժերինելու դա Նիկոլ Փաշինյանն է իր իմ կայլը կուսակցությունով եւ Ռոբերտ Քոչարյանի կողմից ձևավորված այդ դաշինքն է եւ եթե նայում ենք երկու շափաթ առաջվա հա ապատկերը միջև ընտրությունները հետեւալ կերպ են բաշխվել ձայները ում կտան այդինչ ժամանակ 22.4%-ը նշել է ամենաշատը նշել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որին հետևում է Ռոբերտ Քոչարյանի հիմնված Հայաստան դաշինքը 20.6%-ով։ Նրանից հետո գալիս է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 4.2% եւ Պատիվ ունեմ դաշինքը 3.9% եւ Լուսավոր Հայաստանը 2.9% եւ Հարաբեություն հուսացություն 2.1%։ Մնացածը գրանցել են երկուսից ցածր ցուցանիշներ, ինչ ենք փորձում թվել հիմա այն որ ժամանակը խնայելու են, բայց այո, դրկնվում երկու հիմնական ուժերն պայքարում parlamento 91-ը ասել, պարոն Ավասարдян, ներողություն, որ քաղաքացական պայմանագիր եւ Հայաստան դաշնքից բացի մյուսները 5% 5%ի շեմը չէ՞ հạtարելու։ Քաղաքացի Վանչաշցի, 5%-ից ելնելովի հարցը նախնականորպես պատկեր է։ Պարզ է, որ քաղարշավի սկսվելուց հետո այս նշտները պետք է պետք է փոփոխվեն եւ կարծում եմ փոփոխվեն։ Ի ու այս կու որիզ մենք կհարաբարակենք նոր հարցման տվյալները, որը հիմա ընթանում է։ Եվ կարծում եմ, ապատկերը ունենանք որոշակի փոփոխություններ ապատկերի մեջ, բայց առաջատարների մասով, հա, թե ովքեր են առաջատար երկու ուժը, ես դա, ես փոփոխություն չեմ գտնվում է Գյուղերում Ռոբերտ Քոչարյանի հիմնական ներազագվածը գտնվում է Մայրաքաղաք Երևանում եւ մարզային քաղաքներում այս տարբերությունը հայլայ հայլային է եւ կարող ենք նույնը կարելի է ասել Բարգավաճ Հայաստանում Բարգավաճ Հայաստանի ընտաները եւս մեծամասնությունը յուական համայնքներից են Հավանա քյուտչինը ունի զանդալու Երևան քաղաքում, բայց ավнена շատ ունացան դել գյուղական ամայիկներում։ Ա եւ հակառակ պատկերը ունի, որում լուսավոր Հայաստանը եւ եթե չորս խալվում պատի <դյատ> ունեմը, <ա>, նա <նանք> դևս <դյատ> <ա>, ավելի <դյատ> շատ ձայներ ունեն քաղաքային, հա, ֆրանսիա վայրում եւ ավելի նվազ ձայներ ունեն գյուղական ամայիկներում։ Եվ վերջին հարցը՝ ինչ ակնկալիքներ կամ ինչ սպասելիքներ կան առաջիկան դրություններից ցեզ։ Ես շատ որ მეც ვისուննեմ եւ նայ եւ հ orgulloում եմ որ բոլոր ք մասնակցող քաղաքական ուժերը մի փոքր զսպենեն զ բարապաշարը բայց նաեւ կարող եմ ասել որ առաջ, առաջինը այդ հ orgulloս ուղումեմ քաղաքացիական բարմանագի ռեկավարին Նիկոլ Փաշինյանին նախ որպես ամենաագրեսիված ինձ հայերս վերջ երկու օրերի դակից բարապաշարի մասով ասում բացի նրանից նա էլ դեռ չեմ խոսվում հանդիսանում է վարչապետի աշխատակատար հարիչի երկրի վարչապետի աշխատակատարին էստե լի իակատար հա այսպես որչապետն էս այդ պիսի ինչ ուզում э воракում տան որպեսի չասեմ խանգարում է հա քարոժան բայց ամեն դեպքում հարի չի այդպեսի մարապաշար գիրառելը անկախ դու շփվում ես յուղական համայնքներում թե քաղաքում պետք չի կարծել որ դիմացին այդ մակարդակի է որ դու այդ մակարդակով այդ բարոմթերքով պետք է շփվես շնորհակալություն շնորհակալություն այսօր այսքանը հետևեք հրաապարակին